ասել, որ նկելա նզովումը անընդհատ այդ Փաշինյանների ընտանիքին։ Ես ուղղակի պետք է ասեմ, հլակա՞ս։ Այդ հարցը կտամ, դու հլակա՞ս։ Որ բաներ եք գտնում հատակից, հաշիշի հետ կամ չգիտեմ, թմրային նյութերի հետ կապված, ասում եմ սովորությունն է, անգամ տեղանքներ կար, որ սնունդը չեն կարողացել հասցնել, զինամթերքը չեն կարողացել, այսինքն այն քաջերը, որ կանգնել են այդ վերջի պահերին, այդ վերջի օրերին, այդ թուրքի դիմաց Շուշիի այդ մոտակայքում, այդ ոնց է լինում, որ գոնե զենք չեք կարող հասցնել, միթե կարելի է աշճան չսիրել ազգը, հայրենիքը, այսքան սուտ ու կեղծ լինել, ազգային հերոս են տալիս մեկին ու հիմա դատում։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք բանաստեղծ Հայաստանի Գրողների Միության անդամ Խաչիկ Մանուկյանին։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Սիրով, շնորհակալ համար։ Պարոն Մանուկյան, Իրավունք թերթի կողմից, Իրավունք կայքի կողմից ճանաչվել եք դուք եւ ձեր որդին, ճանաչվել են տարվա լավագույնը։ Զգացված եմ։ Ձեր որդին հերոս է, որպես հերոսի հայր առավելս Վաճագանի համար, եւ մինչեւ հիմա, երբ ամեն առիթով Վաճագանի հետ կապված, ուրեմն որևէ մրցանակ կամ որևէ պարգև լինում է, ես հասկանում եմ, որ այն ազգը, որը գնահատել գիտի իր հերոսներին, հավերժախ խորհուրդ է եւ երբեք ու երբեք չի կասացվելու ընթացքը, եւ հակառակը նրանք, ովքեր եկան, ասենք խումբ, որը եկել էր այս բաղական խումբ եւ փորձում էր նսամացնել մեր հերոսների կերպարները, մենք եթե նկատել եք, վերջին տարիներին անդրադարձներ չենք ունենում ոչ Անդրանիկի զորավար, ոչ Գարեգին Նշլեհի զորավար, մեր ազգային գործիչ նաեւ պիտի ասեմ, եւ մյուս մեր հերոսներին կարծես թե շրջանցվել են եւ հերոսապատման էջը կարծես թե փորձում են փակել, եւ ինչ որ կեղծ բարեկամությունների, հայրենասիրությունների մասին ենք լսում, եւ մենք գիտենք դրա ինչի կարող է տանել։ Հիշեք ցեղասպանության այդ շրջանում, ինչպես էր մեր սիրելի գրողը, տաղանդավոր Զոհրաբը, հավատում այդ թուրքին, հավատում, որ նրանք որևէ կերպ չեն գնա նման ցեղասպանության, նման ուրեմն արարքների, եւ փորձում էր համոզել նաեւ մեր հայրենակիցներին, եւ իրենք հենց առաջինը հենց մեր գրողին ուրեմն ջախջախեցին, եւ այն մտավորականներին, որոնք այո ազգապահպան գործով էին զբաղված, համամարտկային արժեքներ էին կերտում քաղաքականության մեջ, չէ՞, Վարուժանը, Սիամանթոն, մյուսները, եւ ցավով հիմա նկատում ենք, որ պատմությունից դասեր չեն քաղել, եւ այս պահականները եկել եւ ասում են՝ բարեկամանանք։ Նախ իրենց ով են նկատում եւ ովքեր են իրենք, որ ուզում են բարե, այս արդյոք հիմա մեր երկիրը այն վիճակում է, որ նկատելի է ինչ-որ մեկի համար, որ դեռ դա ու բարեկամանա։ Ջախջախեցին ամենը, եւ բանակը, եւ պետությունը, եւ պետության ներկայանալի ատրիբուտները, բոլորը, չէ՞, ասես մեր աչքի առաջ ոչնչացվում է, եւ մարդիկ այսպես հիպնոսացած սպասում են հաջորդը ինչ է լինելու, կարծես ֆիլմ դիտելիս լինեն, կարծես արդեն բնական են ընդունում, որ այո, այս անգամ էս գյուղը հանձնվեց, հաջորդ անգամ սա կհանձնեն, բայց հո մեր տանը չեն հասել, դեռ հլա տարածք կա, որ կարծես թե այս ուրեմն մտածողության, հոգեբանության մեջ են։ Բայց կան մարդիկ, որոնք այլ կերպ են մտածում, եւ օրինակ ես, դուք, մյուսները մտածում ենք, չէ՞, որ թուրքի հետ չենք կարող մենք բարեկամանալ, ես ուրիշների անունից չխոսեմ, ով է իրավունք տվել մեր անունից գնալ եւ ասել, որ հայ ազգը պատրաստ է բարեկամանալ։ Ես մտածում եմ, հարգելին ունե, որ մենք իշխանապողությունից հետո ավելի լրջորեն կարող ենք տեսնել, թե այս ինչ թիմ էր, թե այս ինչ խումբ էր, ես կարծում եմ, որ այստեղ շատ լուրջ գործառույթներ են եղել, ով մարդիկ, ովքեր եկել են, թե մտածածին կերպով, թե ակամայից այդպես ստացվեց, հայրենիք վերացնելու, պետականությունը վերացնելու, եւ հիմա ես ամուլ վիճակը, որ գոյություն ունի, եւ ես տեսնում եմ, որ մենք ոչ թե միայն ներսում, այլ դրսից նկատելի չենք, որ հիմա ասում են բարեկամություն անենք սրանարա հետ, եւ ճիշտ եք նկատում, մենք երբեք ու երբեք չենք մաղվում դրան, եւ այդ ասողները թող գնան տեսնեն աշխարհի գրեթե բոլոր ժողովուրդները իրենց ասացվածքների մեջ անդրադարձ արել են թուրքին եւ նաեւ մեծ անհատներ, օրինակ Հեմինգոյը ասում էր, եթե ուզում եք ինձ սպանեք, մի խոցեք, ինձ ասեք թուրք, եկեք ես ամոթից կմեռնեմ, այսինքն տեսեք ինչ է ասում, եւ նման այլ կարգի շատ ու շատ հայտարարություններ կան, կամ ասենք
անգլիացիներն են կարծեմ ասում, այս ավերածությունների նայելով ասում են այստեղով թուրքն է անցել։ Եվ հիմա գնում են ասում են մենք իրա բարեկամն ենք, այսինքն դուք որպես ինչ եք բարեկամ, զավթիչներ եք որպես բարեկամ, որպես ավերակիցներ եք բարեկամ, որ հարևան ենք հասկանում ենք, բայց այդ հարևանությունը դեռ բարեկամություն չի նշանակում։ Նրա հետո այսօր գերված է պահում հայ զինվորներին, նրա հետո որ խաբեություններով փորձում է անընդհատ մեր տարածքները ներխուժել, իսկ գիտեք նաև մեր պատերազմը ցույց տվեց այս վերջի պատերազմը, որ մենք լքված ենք մնացել նաև այն պետությունների կողմից, որոնք միջազգային հարթակներում հանդես են գալիս որպես իրավապահներ, կամ այն միջազգային կառույցներ կային, որոնց ներկայացուցիչները նաև մեզանում չէ կան ինչ որ եվրոպական մարդու իրավունքները պաշտպանող SSS բաներ, որոնք հիշում են նախորդ իշխանությունները, ասեմ, այդ օրերին անտակ ամեն մի խախտման համար հնչեցնում էին, գոռում էին, ասուլիսներ էին տալիս, որ տեսեք, տեսեք, մարդու իրավունքները այստեղ խախտվեց, այստեղ վեն եղավ։ Հիմա երբ հարցակվեցին, ուրեմն փոքր հեղակտորի վրա, Արցախի վրա, այդ ամբողջ, չգիտեմ, հորդաներով, այդ ուրեմն եւ թուրքերը, եւ մոջահեդները, ադրբեջանցին, բոլորը հարցակվեցին, եւ ել չեմ ասում միջազգային հարթակներում ինչ կերպ կարողացան ներդաշնակորեն պաշտպանել այդ Ադրբեջանի եւ այդ ագրեսիան, մեկը չհելավ դրանից, ասարը ես ինչ եք անում։ Չասացին, որովհետև ես արդեն հասկացան, որ սրանք իրենց գումարն են ստացել, սրանք իրենց ծառայությունն են մատուցել, եւ երբ իրական իշխանություն ունենա Հայաստանը, ես կարծում եմ բոլոր նրանք, ովքեր լուր մնացին կամ որևէ կերպ սատար չկանգնեցին մեր զինվորին, գիտեք, սատարել ես միայն նկատի չունեմ, զենքը ձեռքին գնան մարտնչելու, անգամ տեղանքներ կար, որ սնունդը չեն կարողացել հասցնել, ես հիմա վաճառականի ընկերները, որ եկան եւ այդ վերջի պահերին նրա շուրջ, ով վերջիններ ասենք, լեկել արդեն խոսում էին զինամթերքը չեն կարողացել, այսինքն այն քաջերը, որ կանգնել են այդ վերջի պահերին, այդ վերջի օրերին, այդ թուրքի դիմաց Շուշիի այդ մոտակայքում, այդ ոնց է լինում, որ գոնե զենք չեք կարող հասցնել, եւ խոսում եք դավաճանությունից, անկապ հայտարարություններ, ոչ մի դավաճանի անուն չկա, ազգային հերոս են տալիս մեկին, ու հիմա դատում են, ու հիմա որպես կաշառակեր տարան են դատելու, այսինքն ամեն ինչ արժը զրկվեց, այսինքն սրանք ցույց տվեցին, եւ եկեք հարգելին ունեն, հիշենք իրանք, որ կան մեր մշակութային, այս բարձր հզոր մշակութային արժեքները ջնջելով, հիշում եք հուզանկու զանգը, որ բեմադրվեց, եւ այդ մետրոյի հետ հատվածում, մետրոյամեծ հատվածում թավալվելով այդ հատակին, գետնին բանանելով արվեստ էին ներկայացնում, եւ իրենք ուզում էին ասել, այս է ձեր մշակույթը, այսուհետ լինելով, եւ դրանց գումար էին առանձնացրել բավականին լուրջ, եւ ուրեմն այդ թավալվելը, այդ փոշեկոլոն լինելը համարում էին ուրեմն մշակութային գործ։ Այս ծաղրը մենք տեսել ենք, այս ծաղրը մենք մարսել ենք, եւ հետո էլ եղավ հայտարարություն, դե մեր Չարենցն է։ Ես դրան հակադարձություն այդ օրերին արեցի, եւ եկա հիշեց, ասացի, մեր Չարենցը նաեւ այդպես բաներ ուներ, կրակեց մի աղջկա հետույքի, հիմա ինչ անենք, կրակենք, ասենք մեր Չարենցն է, արդարացնենք, բոլորն էլ կարող են սխալ բաներ ունենալ, թռիչքներ եւ անկումներ ունենալ, մանավանդ Չարենցի պես հախուռն հանճարը, եւ հիմա ինչ, եթե Լենիներ գովում ասենք մեր Չարենցն է, էլի մեր Չարենցն է, էլի մեր հզորն է, բայց նա էլ ունեցել է, չէ, իր մարդը, չէ, աստված չի, սայթակումները բացարձակության չի կարելի տանել, եւ այսօրվա իշխանությունները, երբ փորձում ես իրենց սայթակումները ցույց տալ, ոչ թե հետեւություններ են անում, այն ղզիկ կանայք, որ ճանգրտում են, այդ ուզում ճանգրտություն դան իրենց սխալը առաջ տանել, գիտեք ինչից է գալիս, որովհետեւ իրենց մեջ ուժ չկա շտկվելու, որտեղ իրենք լավ գիտեն, այդ ստի կայսրությունը, որ ստեղծել են, այդ կայսրությունը կփլուզվի պարզապես, եթե հանկարծ փորձեն ցույց տալ, որ այս մի քարը սուտն է, մյուսը սուտն է, քաշում ես, հանում ես, փուլ է գալիս ամբողջը, եւ ամեն կերպ փորձում են իրար նեցուկ լինելով, թեպետ պիտի անկեղծորեն ասեմ, կան մարդիկ, ովքեր հասկացել են, որ լրիվ ուրիշ ընթացք են տանում, նրանք եկել են ազնիվ մղումներով, փորձել են որևէ լավ բան անել իրենց հայրենիքի համար, եւ այդ խաբեության զոհն են դարել, հիպնոսացել են իրենք նույնպես, եւ բացահայտները իհարկե կան, մենք տեսանք, որ Հայկ Մարությանը հակադրվեց, չէ, եւ դուրս եկավ, ես չեմ արդարացնում, որ նրանց հետ եկավես արեց այն արեց, չէ, բայց նա հասկացավ, որ ի վերջո անկման է տանում իր երկիրը, եւ նա ուրեմն հրաժարվեց լինել այդ կուսակցության մասը, եւ աշտանաբար նրանից ազատվեցին, եւ ելի շատերը կան, որոնք դեռ բացահայտ հայտարարություններ չեն արել, բայց արդեն հասկացել են, որ սրընթաց անկման է գնում երկիրը, իսկ նրանք դրա համար չեն եկել այստեղ, եւ այն ձևը, ամեն ինչ, իմիտացիաները, որ պատերազմի շրջանում մենք տեսան, իրենք ոչ էին գնացել իրական պայքար մղել, բայց ոչ, իրենք գնացել էին ձև անելու, այդ առատո ջոկատ բանով չհասկացա, որ սուտ կերս բաներ էին, ինչ ջոկատ, ինչ բան, ինչ պատերազմ էլ, ինչ մարդ են չէ, չկար դες բան, կամ են
տղային գորուզում էին սարքերին, հիշում եք ազգային ժողովի մակարդակով հնչեցրեցին, չնահանջեց, ու ոդրից չնահանջեց, գորիսից բունկերի մեջ չնահանջեց, է ամոթը, ամոթը, իրոք ամոթը, այդքան ստով չի կարելի ապրել, եւ այդ ստերի արդյունքն է, որ հիմա երկիր ենք կորցնում, որ այսքան քաջեր ենք կորցրել, եւ այնքան անամոթ են, որ չեն էլ գալիս իրենց սխալների մասին խոսեն, դրա ուժն էլ չունեն, եւ փոխանակ ներողություն խնդրեն ազգից, բոլորից, որ անկարող եղան, այո, առաջնորդել քաջերի բանակը, անկարող եղան, եւ ելի եմ ասում, Վաճագյանը եւ իր նման քաջերը այդ վերջի պահին անգամ զինամթերքներ, զինամթերք չստացան, դա ի՞նչ է ստացվում, նրանք ովքեր քաջ էին, ովքեր հաղթական էին, եւ իրենց հայրենիքի պատիվն ու հաղթականությունն էին պահում, կրում, նրանք լքված մնացին, դավաճանված մնացին, ուրեմն այսօրվա եւ այդ իշխանություններից, եւ նրանք ովքեր պարտավորված էին կազմակերպել այդ մարտերը, եւ այդ այդքանից հետո երաբլուր գնալ, խոնարվել, դրանք համարում ավնեմ, արդեն սուտ բանալ, եւ եկեք նրանց գնալն էլ հասկանանք, այդ ծափով, ծիծաղով, զվարճանքով, եւ հայտարարում են ինչ դրանց խմբուլիկը ինչ ասում է, որ ծիծաղալով լուլուններ են, ինչի միջեր են ասում, դե մի հատ զվարճալի պատմություն եմ ինչ, ուրեմն ես որ գնում եմ երաբլուր, ամեն ինչ անում եմ, ինձ զսպեմ, որպեսզի իմ արդյունքը նկատելի չլինի, դրոշներն ու այդ զոհերին տեսնում ես արդեն ինչքան էլ ծիծաղելի պատմությունին երվայնանում ես, եւ հարգելին ունեն, իսկապես մենակ այդ արդեն միտքը, ամեն ինչը, որ ես ջահել կյանքերը տրվեց, որպեսզի երկիրը շարունակվի, եւ ինչպես Վաճագյանն էր գրում, հայրենիքը նույնպես կենթանի մարմին է, եւ արյուն է ուզում, որպեսզի հզորանա, եւ այո, գնացին մտածված կերպով, ես բոլորին չեմ ասում, ես պիտի ճիշտ ասեմ, ով չի հասկանում, որ պատերազմում ոչ բոլորն են դեպի սխրանք, դեպի հերոսացում գնում, ամեն տեսակն էլ կա, եւ դա մարդկային է, երբեք ու երբեք չեմ նսեմ ասում նրանց, ովքեր նահանջեն ապրել, եւ Վաճագյանը իր դիտարկումներում, քանի որ ռազմանավեսին տիրապետում էր, պիտի ասեմ, իր ժամկետային ծառայությանը բազմաթիվ խրախուսանքներ ստանալով նաեւ գերատեսչական մեդալի էր արժանացել, եւ ես ամեն ինչը հասկանալով նա մի հետարքիր բան է ասում, չի կարելի հրթիռները տեղում դիմավորել, զոհվել եւ ասել դա հերոսություն է, ոչ, պիտի կարողանաս ճիշտ մարտավարություն մշակել, որպեսզի անկապ զոհեր չունենաս, եւ այսինքն դրան իսկապես պատերազմը իր օրենքները ունի, եւ այդ ռազմարվեստը շատ կարեւոր է, ոչ թե երեխաներին տանեն, 18 տարեկաններին կրակի բերեն ու իրենք փախնեն գնան, բա ուր են այդ հրամանատարները, ինչի՞ մեկին չեք կանչում, ասա կարա, այս երեխեքին որ թողել եք, այս ճշնամու դեմ, այս մարդիկ հենա գաղափար չունեն, ինչպես պիտի կարողանան այդ դիսպոզիցիաները կազմել, ինչպես պիտի հարցակվեն, ինչպես պիտի հետ գնան, այս ամեն ինչը շատ կարևոր է, չէ, եւ դրա համար է եղել հենց որ այո, Վաճագյանը շատերին հետ է ուղարկել, եւ ես հիմա նրանց հետ որ խոսում եմ, ասում, իսկ ինքը ինչի մնաց, ինքը մնաց նախ, որ խոստացել էին, որ գունդ է իրենց միանալու, եւ այդ գունդը այդպես էլ չգնաց, բացի որ չգնաց զինամթերք արդեն չուղարկեցին, եւ ես այդ բաներով էի լսում հեռուստատեսության, որ ահա դեռ մնացել են քաջեր, որոնք մարտն չունեն, ես դեռ չի Շուշիի մոտակայքը նկատի ունեմ, ես դեռ չգիտեի, որ դրանցից մեկն էլ Վաճագյանն է, երբ առաջին զանգը ինձ եղավ, տղաներից մեկը նրա կողքը ավանցյութին վիրավորվել եւ հայտնվել էր ուրեմն Երևանյան հոսպիտալում, 15-ին էր կարծեմ նոյեմբերի, երբ ինձ զանգը արեց եւ ասաց, հանկարծ վատបាន չմտածես, նա այնպես էր մարտնչում, այնպես էր ամեն ինչ կազմակերպում ճիշտ, հա, բայց ինչքան էլ ճիշտ կազմակերպեր, եթե առաջնագծում դու իրան չես կարողացել զենք այդ դինամիթերք հասցնել, նա ինչպես է շարունակելու իր մարտերը, եւ հիմա իր կողքի եղածներից որևէ մեկին ես ողջ չեմ գտնում, որ որևէ բան պարզեմ, իր կողքը արմավիրից մի տղա էր, որը նույնպես խոցվել էր, անմահացել էր, եւ մյուսը թեպետ հույս ունեմ, որ ինչ որ մեկը դեռ ոչ մնացած գուցե կգա եւ այդ վերջի պահի ինչ որ բաներ գուցե ես հասցնեմ իմանալ։ Եկեք չմոռանանք, մինչ պատերազմը ելակով էին կերակրում մեր զինվորներին։ Դա նույնպես ծաղր էր, հարգելին ու նա, գիտեք, խոսել ելակի մասին այն դեպքում, երբ որ այս տարածաշրջանը գիտենք ինչքան խնդիրներ ուներ, ես հիմա պիտի խոստովանեմ ձեզ, որ առաջ ուզմունքը թույլ չէր տալիս Վաճագյանի ուրեմն գրառումները կարդալ, հիմա կարդացի եւ գիրքը հրապարակեցինք, չկորցնեք լույսը վերնագրով, նա արդեն ամեն ինչ էր տեսել եւ պայքարում իր մասնակցությունը, եւ գիտեք, ստեղ մի հետարքիր բան կար, երբ Լավրովի ելույթից հետո հստակ իր ընկերներին ասել էր, դա ամառվա 20 թվականի ամառվա դելոսի, որ պատերազմը լինելու է, նա այդ ամեն ինչը հասկացել էր եւ հասկանում էր, որ այս անգամ այդ ուժը կարծես թե չկա, որ պիտի ուրեմն կարողանան արժանի հարված տալ ճշնամուն, ճշնամուն եմ ասում, որոնք այս պահականները, թրկակայլականները բարեկամ են, որպես հանդես գա, իրենց թվում է, որ բարեկամ ասեն, իրենց խնայելու են եւ չեն գալու ապտակեն եւ
վզները կտրեն կամ չգիտեմ ինչ, ինչպես մենք հիմա էլ չէ տեսնում ենք, դրանք այնքան ապերախտ են, դե մենք իհարկե մեր ժամանակը պատմությունը ցույց է տվել, որ կացնով են չէ գալիս քնած հայի վրա, մենք դա տեսել ենք եւ դա իրենց հերոսի կերպարն է, նման ազգի հետ ոնց կարաս բարեկամանաս, նողքանքի են արժանի, չէ, դրանք եւ շարունակությունը երբ տանում է հայ սպան զինվոր գերված ադրբեջանցիները հանձնում, խոշտանգում են պարզապես այդ տանողին, սա սարսափելի, սա չես կարող երևակայությունը եւ դրա հետ ես գնում, հա, այսինքն իրենք կարծում են, թե այդ համերաշխությունը ուրեմն ունենալով կարողանալու են ինչ որ հարցեր լուծել, ես նկատի ունեմ հակադրանք գուցե ռուսական, չգիտեմ իմպերիային հակադրանք գուցե սրան նրան այդպես չի լինում, քո ինքնիշխանությունը գոյացնու քեզ կհարգեն, ոչ մեկ էլ չի ասի մտի արի թևիստակ դարի գուբերնիա, եթե դու ելակ ես տալի քո զինվորներին եւ քո արսենալը դա է, դա նկասի, արա բա մեղք ես, այ ելակ, այ չգիտեմ վարտիկում մայկա, արի դարձի իմ գուբերնիան, բայց արժանապատիվ թող պահեն, այդ արժանապատիվ արժանապատվության համար էր, որ գնացին այս քաջերը, իրենց կյանքը տվեցին իրենց հայրենիքի համար, հաղթականության համար, ոչ թե գնան եւ ստորացած գնան, ուրեմն սրան նրա ոտքի տակ փռվելով, համը ի՞նչ է համերաշխություն, ով է պարտվածին ինչ որ բանի տեղ դնում, որ մի հատ էլ նրա հետ որոշի, եւ մի առիթով ասել եմ Արգելինուն է, որ դուք չկաք, որ որևէ բան որոշեք ինքներդ, ձեզ կթելարվեն, դուք կանեք, դուք այդ վիճակում եք, եւ ես պիտի խոստովանեմ, որ պատերազմից հետո իհարկե որոշ այսպես շրջան ունեցանք, երբ աշխարհը տեսնում էր, որ այս հաղթականությունը դեպի պարտության է գնում, ինչով մենք հանձնում էինք այն տարածքները պատերազմից հետո, նկատի ունեմ, որոնք հայ զինվորը իր կյանքի գնով պահել էր, եւ այդ տարածքները հանձնվում էր, սա ինչ է, եթե ոչ կապիտուլացիա, ինչը շատ ճիշտ Սերժ Սարգսյանը բնութագրեց այս ուրեմն գոյանքին, ասած սա կապիտուլյանտ է, եւ դա նաեւ հենց դրա ապացույցն էր, եւ հետո դրանից հետո երբ ընտրությունները եկավ, ցավոք պիտի ասեմ, ես իհարկե հայտարարեցի, որ սիրելի հայրենակիցներ, եթե դուք ընտրում եք նրանց, դուք ընտրում եք, դուք ստորագրում եք ձեր մահվան վկայականը, որտեղ աշխարհում հազիվ թե նման բան էլի գտնեք, որ պարտության սիմվոլները գան եւ նորից դառնան պետության ղեկավարներ, եւ այնելեն դեպքում, երբ ամբողջ այդ ատրիբուտները պետականության կայացման քանդել են, տրոհել են, ջարդել են, ոչնչացրել են կամ դրա ընթացքին են, եւ դա եղավ, մենք մեր ձեռքով ընտրեցինք այս պատմության սիմվոլներին, եւ նրանք եկան, եւ դրանից հետո, եթե ուշադրություն դարձնեք, այդ միջազգային հարթակներում մենք վերացանք, այսինքն երկրները, քաղաքական այդ կյանքը թելադրողները աշխարհի հասկացան, որ հայ ժողովուրդը դուրս է գալիս ասպարեզից որպես պետական ներկայացուցիչներ, մեր ազգը դուրս մղվեց, եւ հիմա որովե մեկը մեզ բանի տեղ չի դնում, տարածաշրջանում եթե նկատում եք հանդիպումներ է լինում, սա է, նա է, ես իմ չգիտեմ Իսրայել, Իրան ու այն Վրաստան, Թուրքիա, Ադրբեջան, Հայաստանը չկա, չկա, որտեղ իրենց համար սա պետք չի, թեպետ Հայաստանի շուրջը նաև խոսակցությունները ընդհանում, իրենց չգիտեմ գազատարի հետ, կոմունիկացիաների հետ կապված նաև զուգահեռ հայաստանյան հարցերն են քննարկում, բայց այդ մեր ներկայացուցիչը չկա, մենք չկանք, եւ հիմա որ ասում են բարեկամությունում հետ, դուք ով եք, ձեզ ով է նկատում, որ բարեկ նախ հետ կայացրեք երկիրը, պետությունը, հզորությունը ցույց տվեք, նոր իսկ այդ ներուժը կա, բայց նրանք գնացին հակառակ ուղությամբ, նրանք գնացին ստի ճանապարհով, կերտիկի ճանապարհով, նրանք ընտրեցին շարլատանությունը որպես ներկայանալիություն, եւ մենք էլ արդյունքում հիմա հայտնվել ենք այստեղ եւ շարունակում ենք սուտը սուտը սուտի վրա, գիտեք ինչ ենք շարունակում, որ այդ սուտը հնարավորություն չտա թմբիրից դուրս գալու, միշտ պարզվում է, որ այս հայտարարությունը սուտ է, հաջորդ սուտն է հրամցնում, միշտ դա էլի այդպես գնում է, Արցախում գազամատակարարման խնդիր ունենք, զոհեր կա, կան նաև պատերազմական իրավիճակ է, բայց քննարկում են մեր խորհրդարանում Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ քննարկում է սնդիկի հարցը, քննարկում են աղամանների խնդիրը, միթե սա է մեր խնդիրը, ես հարգելինն եմ միառիտով ասել եմ, որ չզարմանանք, եթե Հայաստանի այսօրվա պարլամենտը ստեղծի հանձնաժողով, որը զբաղվելու է խավարասերների, այսինքն տարականների իրավունքների պաշտպանությամբ, եւ ամեն ինչ անելու է, որպեսզի որևէ մեկը հանկարծ ու հանկարծ չոչնչացնի տարականներին, որովհետեւ դա դեմ է լինելու կենտանական աշխարհի, չգիտեմ ինչերին, դա չի զարմացրի ինձ, եւ դրան է գնում ամեն ինչ,
Դե հիմա այս տեմպով եթե թույլ տան, եթե իրենք շարունակեն, դրան էլ կասեն, որովհետև իրենք արդեն լավ հասկացել են, որ լուրջ գործառույթներում իրենք չկան։ Այն ինչը մեր հայրենակիցները դեռ չգիտեն, որ սրանք հարց որոշողներ չեն, այն որ հենց նրանց հայտարարումը, մենք խաղաղություն ենք, դուք ով եք, որ խաղաղություն բերեք։ Դուք ձեր մուտքում, ձեր տան մեջ չեք կարող խաղալ, դուք ով եք, որ խաղաղություն բերեք։ Ձնտարապես ով է նկատում, այդ դրսի մասին գոնե մի խոսեք, դուք չեք կարող մի հատ Արցախ, մի հատ փոքրիկ Արցախի համար չկարողացաք կազմակերպել այնպես, որպեսզի աշխարհը գոնե իրական լուրջ ստանալ, գոնե լավ ազգերը ունենային ճիշտ պատկերացում, կարողանայի գոնե իրենց հանդեսներում որևէ նյութ տպագրել։ Երբ ես տեսա, որ Վաճագանը հղումներ էր արել, իմիջիալոց ինքը ինձ հետ չէր համաձայնացնում դրան, որովհետև ինքը ինքնուրույն էր և միջև վերջել ինքնուրույն գտնվեց, և իր կյանքի փիլիսոփայությունը դա էր, ես այդ հերոսական թռիչքների մեջ խոստովանեմ, որ չկայի, և ուրեմն հղում էր արել տարբեր բարբերականների, թարգմանել էր անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, և ինչ եմ ասում, ուղարկել էր, նա դեռ հավատում էր, որ այդ երկրներին կարող է ստիպել դեպի արդարություն մղվեն, այսինքն ցույց տալ, որ տեսեք մի փոքր հողակտոր Արցախ այսօր արյունոտվում է, և դուք կարող եք զսպել այդ ամենը։ Որևէ մեկը չէր արձագանքել, զուտ մի ֆրանսիական մամուլ 3000 եվրո գումար էր պահանջել, որ այդ մի էջանոց հայտարարությունը իրենց հանդեսում տպագրեն։ Այսինքն նրանց համար չկար հետարգրություններ, մենք իրենց համար չկային, կար էլի նյութը, կար իրենց անձնական շահը, և ես հիմա տեսնում եմ, որ գալիս այդ նույն Անգլիան, այդ նույն Միացյալ Նահանգները, որ դեմոկրատական արժեքներից, դա միջազգային արտաքներում այդպես հնչեցնում են, բայց միլիարդները տանում, ներդրումներ են անում Ալիևի բռնատիրական երկրում, Ադրբեջանում, և խոսում են ուրեմն մարդու ազատությունից, չգիտեմ ինչերից, ինչ-որ արժեքներից, այսինքն ամեն ինչ է խեղված, և ես մի առիթով ասել եմ, որ վերացել են բոլոր այդ կառույցները, այլևս չեն գործում այդ մակնա, էսա, էնա, այդ բոլոր կառույցները վաղուց են պահից, երբ որ գալիս են, այո, մեր մոտ ընտրություններ կեցվել է, մենք բոլորս էլ տեսել ենք, և սրանք ինչ էին անում, գալիս էին փողը վերցնում, ասում են նորմալ ընտրություններ են անում, երբ որ այն ժամանակվանից սկսեին ասել, այո, որ խախտումներ է եղել, որ վերանայումներ անային, զբաղվեին անում, բայց միևնույնն է, ես հիմա, որ սրանք այսքան ասում են նախկիններ, նախկիններ, ես հիմա լրջորեն ուսումնասիրում եմ այն ընթացքը, որ նախկինները ունեցել են, իրենց բոլոր թերացումներով հանդերձ պետություն պետականություն են պահել։ Նախկինները պահել են բացի պետություն պետականություն, ուրեմն տալով, շարունակության մղելով, նաև միջազգային հարթակներում ներկայանալի խոսք ասողներ են եղել։ Նրանք ոչ միայն հնչեցնում էին տարածաշրջանը, այլ համամարտային բաներ, տերորիզմի դեմ պայքարից էին խոսում, խոսում էին այն ագրեսիաների մասին, որ Ադրբեջանն էր փորձում ցուցաբերել, և ի վերջո այդ պատերազմի նախահիմքերից էին խոսում, որ իրենց ստեցին, իրենք այդ հարձակումները արեցին, հիշեք այդ Սումգայիթը, հիշեք այդ հարձակումները, որոնք իրոք մեր արցախյան սահմաններին եղավ, հայաստանյան որոշ սահմանների, չէ, երազքի դեպքերը, մյուսը, մյուսը, և այս ամեն ինչը մոռանում են։ Եվ ես ամեն ինչը պիտի հիշեցնեինք, պիտի կարողանայինք ասենք, բայց չէ, ձեր չէր տալիս, և ես մոլորվածները, որ եկել էին և հայտարարում էր, չէ, մենք Արցախը, Հայաստանը և վերջ, դրա համար, դրա հեղինակը այդ տողի, Լեոնիդ Ազգալդյանը իր կյանքը տվեց։ Բայց ազգային հերոսի կոչում չտվեցին։ Հիմա կարծեմ ստացել է, պիտի որ ստացած լինի, հերոսի կոչում, գուցե Արցախի հերոս, չգիտեմ, կարծեմ, որ հերոսի կոչում ազգային, գուցե Արցախի, բայց նա իհարկե մնում է ամենաներկայանալի հրամանատարներից մեկը ազատական բանակի։ Բայց հիշենք ինչ մահ ունեցավ։ Դե ես հիմա պիտի ասեմ, որ հենց իր տեղակալի հետ զրուցել եմ, ուրեմն Վալոդիա Ավետիսյանի հետ, այդ պահին որևէ մեկը չի տեսել խոցվելը, մեքենայով է եղել իր ամենագնացով այդ տեղին, բայց չեն այդ պահը չեն տեսել, չեն ֆիքսել, տարածքը որտեղ անցել է, նրանք հետո են եկել և նրան արդեն խոցված են տեսել։ Խոսում ենք ազգային արժեքներից, խոսում ենք ազգային մշակույթից, բայց այսօր մշակույթի գործիչներ կան, որոնք լուր են։ Ճիշտ եք նկատում, կամ որ լուր են, կամ որ մոլորված են, կամ որ մտածում են հանկարծ ցայսակեն։ Ինչ է մոլորված, եթե այսքան բան կատարվեց։ Ես այդ մոլորվածությունը նաև դրա հետ եմ կապում, բայց կան նաև գործիչներ, որոնք շատ լավ են հասկանում, որ սրընթաց դեպի անկումն են գնում, բայց լռում են, կամ որոշները, որ մտածում են իշխանություններին, հաճոյանան, որ հանկարծ նաև չլնի պանթեոնից դուրս մնան, նմաններն էլ կան, գիտեք, աստուծո շնորհ ստացածներ են, բայց վախկոտ էությամբ գործողներ են, դրանց արդեն դրանց երաշտությունը ինչ է, դրանք ինչ չի հետաքրքրում, դրանք արդեն նրանց նվնվոցներն են տեսնում, որ պստիկ հոգու նվնվոցներ են, և ասենք Արամ Խաչատրյանի նոտատետրի փոշին պիտի ասենք գնա վաղ Հանգրվանի Խաչատրյանի պես
այդ գերհանճարի կողքը, նրանց համար դրանք նպատակներ են, գիտեք, նրանք այդ համազգային զգացողությունների մեջ չեն։ Ես օրինակ կարող եմ վերել Դերենիկ Դեմիրճյանի օրինակը, այդ մեծ գրողի նա քաղաքային պանթեոնում է եւ ոչ Կոմիտասի անվան պանթեոնում, բայց կամ մի այսպիսի բան, Դեմիրճյանին որտեղ էլ հուղարկավոր են, դա արդեն պանթեոն է։ Եվ դա պանթեոն է, արդեն որտեղ մեծ է եւ տարել են այնտեղ, եթե իրեն տան Բաքուն։ Սա ինչի եմ ասում։ Այդ դրանք որևէ որոշիչ չեն լինում։ Ժամանակը ինքը սրբագրում է ամեն ինչ, ամեն ինչ իր տեղն է դնում, եւ այս ընթացքն էլ ես գիտեմ, որ մեր ժողովուրդը լինելու է, մնալու է, ես դեպի հավաքականություն տանող այդ մտքեր եմ։ Գիտեք, նախկինում այսպիսի մի բան հայտարարվեց եւ ափսոս որ չիրագործվեց, ես հիշում եմ, որ հայտարարվեց մի միտք, որ պիտի կարողանանք հասնել հայերի միաբանությանը անկախ նրանց դավանանքներից, անկախ նրանց հավատից եւ ուղություններից, քրիստոնյա հայ է, մուսուլման հայ է, չգիտեմ ինչա, այդ միասնականությունը պիտի կարողանանք կայացնել։ Գիտեք, ազգային այդ պատկանելությունը շատ կարեւոր է, որպեսզի այդ գիտակցումը ունենան եւ իրենց ծառայությունը մատուցեն իրենց ազգին, ինչ եմ ասում։ Մենք այսօր աշխարհում եք սփռված գիտնականներ ունենք, որոնց ընդամենը մի հավաքը, մի ամսյա կարող է այսի լուրջ զինամթերքներ ստեղծել, պայքարի միջոցներ, որ իսկապես հաշվի նստեն մեր ազգի հետ եւ ասեն, մենք խելոք մնանք, որովհետեւ հայերը ունեն սենց մի բան, ոնց որ հիմա միջուկայինն են ասում, կտեսնեք եւ դա էլ է արաքնանում։ Հիմա այնպես է զարգանում արագությունը, այնպես է գնում, որ կարող են, բայց կազմակերպողները չկան։ Կազմակերպողները չկան, որ հայի միտքը ծառայեցնեն մի քիչ հային, աշխարհի հետ բոլոր երկրներին ու պետություններին ծառայեցրել են։ Այդ նույն զինամթերքը, որ մեր գրա գալիս էր, որտեղ էլ հայի միտքը կար, ռուսական այդ արսենալի մեջ ինչքան ներդրում ունեն հայերը եւ ամերիկյանի նույնպես, եւ վստահ են բոլոր տեղերը, որովհետեւ այո, այդ թրիչկային ուրեմն միտքը մենք ունենք, ցավոք բացի մեզնից բոլորը դրանից օգտվում են։ Տեսեք, 90-ականներին բավականին ակտիվ էին Սերո Խանզադյանը, Զորի Բալայանը, Սիլվա Կապուտիկյանը եւ նույնիսկ բանակցում էին, չէ՞, Գարբաչովի հետ։ Ո՞ր են այն մեր մտավորականները, մեր գրողները, մեր ստեղծագործողները, իրենք կարող են ոտքի կանգնել, բանակցել։ Ես պիտի մի բան ասեմ, որ հիմա էլ վատ գրողներ մենք չունենք։ Ամեն ինչ արվում է, որպեսզի ուրեմն որևէ անուն չառաջանա, որտեղ դա գլխացավանք է դառնում, եւ հիմա եթե հերոստա եթերը, որին ես արդեն 10 տարի է չեմ հետևում, եւ այն նյութերը հիմա որոնք լինում են, եթե համացանցում հայտնվում են ինչ որ բաներ, դրանց տեսնում եմ, բայց որևէ ելույթներ բան, որովհետեւ այդ ստին հաղորդվել է, ես որևէ բան չի տալի, բայց ես գիտեմ, որ արդեն այդ ընթացքում տեսնում էի, որ դուրս էր մղված մտավորականը, այդ զրացած արվեստի գործիչը, եւ մյուսները, նրանք ովքեր սիրում են հայրենիքը, եւ չկայացան, եթե ուզեք, ասենք Սոս Սարգսյանից հետո եւելի մի քանի անուններ, եւ հետո այլևս վերջ, որովե մեկին աճել չթողեցին, որովհետեւ դա գլխմարավանդ են մտավորականները, այն գործիչները, որոնք ինքն իշխան են, եւ այդ ինքն իշխան դեմքերը, իսկ բաները ես պիտի ասեմ, որ կան նաեւ, ես վերջի շրջանում նկատել եմ Մարինե Պետրոսյանի, թեպետ այնպես չի, որ Մարինեն այն ժամանակ պասիվ է եղել, բայց հիմա ավելի ակտիվ ներկայացում ուներ, կամ էլ գուցե ես եմ հետևում, որովհետև իր ստեղծածին պիտի ասեմ ավելի ուշ խորությամբ անցկացրեցի, որովհետև այդ պարզությունը երբեմն խանգարում էր իր խորքերին մոտենալը, բայց հետո հասկացա, որ Մարինեն այո, ստեղծել է իր աշխարը, որտեղ պիտի կարողանաս գնալ, տեսնել, ընկալել, եւ չկարողացավ լռել, եւ այդ հայտարարությունները, որ արած ինձ մի քիչ սկզբում զարմանալի թվաց, որովհետև նա, եթե թիմային պահով ասեմ, ավելի շատ Տեր Պետրոսյանի թիմակիցներին էր հարում, պաշտպանում եւ այդ մտքերը արտահայտում, հետո հանկարծ միանգամից ասաց, ես սատարելու եմ ուրեմն Հայաստան Դաշինքին, Քոչարյանին, եւ ինձ շատ հետաքրքիր էր, ինչն էր դեր խաղացել։ Նա շատ հետաքրքիր բան էր ասում այդտեղ, որ ուժն էր այդտեղ, եւ կար ուժ, որ ես պետություն, պետականություն պիտի ունենամ, եւ ինձ համար առաջնային արժեքը դա է։ Մնացածը նրա համար անկարևոր թված այդ պահին, եւ այո, նա դա հայտարարեց։ Իսկ մյուս դեպքում ասած, որևէ մեկը ինձ այդ հույսը չտվեց անգամ, որ մենք պիտի պետություն, պետականություն ունենանք։ Ուրեմն պիտի դրսևորվել եւ չվախենալ, գիտեք, որ հետո այս թիմը կասի, գիտեք, նա այնտեղ էր, նա այնտեղ էր։ Ես հիմա տեսնում եմ իմ երկրում տարբեր դրոշներ են ծածանում, բայց ես բոլոր տեղերը ասում եմ, ես հայկական դրոշի կողքն եմ, ինչ չի տակրում, նա, եթե այսօր Բռնապետ Ալիևի հետ համագործակցում են դեմոկրատական արժեքներից խոսողները, ես դա լուրջ չեմ ընդունում։ Եթե իսկապես դեմոկրատական արժեքների հետևորդներ են, նույն Բայդենը, մյուսը, հետո կանգնեն այդ ադրբեջանցի ժողովրդին սատարեն, ասեն, օգնում են ձեզ Բռնապետին տապալելու համար։ Բայց նա զայտարքի չի, նա Բռնապետը իրենց
հետ ուրեմն կարողանում է տնտեսական ամսի համագործակցությունները իրագործել, որը ֆինանսական շահույթ է նրանց բերում եւ նրանք համագործակցում են նույն Մեծ Բրիտանիան, նույն Արևմուտքը, այսել, այսինքն էստեղ խոսում է զուտ նյութական շահ։ Ինչ է դրանք արդեն արտաքին էֆեկտները, այս ժողովրդավարություն ասվածը, այսել, որտեղ մենք ավելի թափով բռնապետ այսօր մոլորակի վրա հատուկենտներ գիտենք, որոնք Ալիևի կարգի կան, ամբողջ տունը այս մարդու իր երկրի ղեկավարներն է եւ այնպես է արել, որ այդ շարունակությունը նույնպես ապահովի։ Բայց այսօր մոռանում ենք, որ նույն Ուկրաինային աջակցելով, որ Ուկրաինաներ, չէ, օգնում ֆոսֆորային զենքով, որ ռմբակոծեն մեր ծննդատունը, Արցախի զոհեր այդքան, միթե այդքան նսեմ կարող ես լինել, որ 2 կոպեկի համար բազես ուկրաինական դրոշը կաչես։ Հարգելի նույնա, ես ասեմ մի բան, հայկական դրոշը, եթե վերհանեն դրատակ ինչ դրոշ ուզում են, դա պարզեն, հայկական դրոշը։ Բայց հիմա եթե բերում են դրոշներ, որոնց էլ պետքն չի, դու մեր դրոշը պարզելես, թե չէ, իրենք չեն էլ նկատում մեզ, եւ ճիշտ եք նկատում, այո, իրենք շարունակում են բռնապետական երկրին օժանդակել, բա որտեղ մնաց իրենց պայքարը, եթե դեմոկրատական պայքար են հրճակում, հանուն, չգիտեմ, ազատության պայքար են հրճակում, բայց ոնց է բռնապետի երկրին օժանդակում, գովերքում, փառաբանում եւ հրճվում, երբ ահա հարցակվում է նորից Արցախի վրա, հրճվանքը ո՞րն է դա։ Այստեղ գոյություն ունի անասնական օրենք, ամեն վրա հարցակվել է երկրորդ ճակատ բացակ, այս բացակ ջահանդամ թե արժանավորների եւ անմեղների չէ կոտորելու։ Կարևորը որ այս մեր այսօրվա ճշնամին, որը երեկ իր եղբայրն էր, կունենա երկրորդ ուրեմն պատերազմելու տեղ։ Ես պիտի ասեմ, որ նաև այդ պատերազմին, եթե լուրջ փորձենք նայել, ոչ թե այն վիճակով, որ այստեղ ազատություն են, տնչում, այնտեղ բռնա, ոչ, այստեղ կարողացավ Արևմուտքը, Միացյալ Նահանգները երկար-երկար տարիների աշխատանքի շնորհիվ հասնել այդ եղբայրասպան պատերազմին, եւ սա իրականում, այո, եղբայրասպան պատերազմ է։ Սլավոնական երկու ազգ, բարեկամ ազգ, հենց իրար հոշոտում են։ Իրենք իհարկե պատմության ընթացքում ունեցել են Էլինա, բայց նման պատերազմ ես չեմ հիշում նաև պատմության մեջ իրենց, եւ հիմա իրար տարորելով, ոչնչացնելով, իհարկե Արևմուտքը, իհարկե մյուս կազմակերպիչները, այս պատերազմի սցենարիստները վայելում են երկու կողմերի զոհերին։ Նրանց համար ոչ զո, եթե կա նրանց համար սրտացավ, հենց հիմա կարող են կանգնեցնել եւ անցնել, այո, բանակցությունների, այդ հարցը մի քիչ էսպես, մի քիչ այնպես լուծելու, ոչ թե ամեն օրվա զոհեր, տեսնում ենք փախստականներ, գաղթականներ, այն որ ինչ։ Սա նրա կազմակերպիչները եւ մյուս աշխարհի մյուս հատվածներն էլ, եկեք նայենք, ասենք Լիբիայի դեպքերը, խոսքի օրինակ ենք վերցնում, արդյոք այդ ամբողջ հրահրված ներքին այդ խաչա, այդ պատերազմական իրավիճակներից հետո ունեցան առաջընթաց, իհարկե ոչ։ Եվ հենց շատ արագ այդ լիբիացիները հայտարարեցին, որ իրենք սոցիալապես ավելի վատ վիճակում են հայտնվել, էս էն է, եկա կարեցան մոլորեցնել, անել, իրենք իրենց առաջնորդին հոշոտեցին, կերան, հետո ասացին, բայց նա մեզ լավ էր պա, իհարկե լավ էր պահում։ Եվ ես բաները իհարկե ես չեմ շրջանցում, ես տեսնում եմ, ես ասեմ, որ ես լուրջ քաղաքականությամբ երբեք չեմ զբաղվել, բայց հիմա ես տեսնում եմ ինչ է կատարվում եւ չես կարող անհաղորդ մնալ, եւ գոնե պիտի կարողանաս քո ճանաչածի չափով, քո զգացածի չափով, մանավան եթե զավակը գնացել է այդ ամբողջը ուսումնասիրելով, հասկացել է, որ այլ ընտրանք չունի, պիտի գնա կանգնի իր սահմանի վրա, որ պիտի կռվի, որ հայրենիք ունենա, որպեսզի այն ջահել տղան չզովի, եւ նա շատ հետաքրքիր բաներ ասել ընդեղ իր մարտական ընկերներից, ինձ ասացին ժամկետային ծառայողների, ասացեն, գիտեք, այսպես էր ասում, որ դուք ինչեր մեղավոր չէիք, որ պատերազմը ձեր ժամանակ սկսվեց, եւ պարտավոր չէիք ամբողջը ձեր վրա վերցնելու, եւ այնպես չի, որ եկել եմ միայն կռվեմ, եկել եմ նաեւ ձեզ պաշտպանելու, եւ հենց այդ իր խոսքերը խոսքեր չեղան, ընդհանրապես ինքը որ խոսքերը ասում էր մինչեւ վեր ճշմարիտ, եւ այդ թիմը որ եկել էր, եւ եթե կհիշեք այս գոյանքը, այս ստախոսը, որը սուտը դարձրել է իր համար ապրելակերպ, ոնց էր հայտարարում, այդ սիրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, բան ասա, սիրում եմ, վաճագանը մի հոդված էր տպագրել, ասելով, գիտեք, տղամարդկը այդքան սիրուց չի խոսի, եւ գործ արեք, գործով այդ ամեն ինչը ցույց տվեք, եւ փաստորեն հենց սկզբից 18 թվականից ճանաչել էր ովքեր են, բայց նաեւ մի հետարքիր միտք էր ասում նույն հոդվածում, գիտեք, ձեր պարտությունը մեր պարտությունն է լինելու, ես ձեր պարտությունը չի որ ուզում եմ, ես ձեր աշխատանքն եմ ուզում, ուզում եմ դու գործ անեք, բայց ցավոք նրանք գործանողներ չէին, նրանք օթի մեջ այդպես քամի էին, եկան խորշակ էին, ավելի ճիշտ քամի չէին եկավ, այդ խորշակը ավիրեց
ամեն ինչ, եւ ես ասել եմ այդ որ հավաքներ են անում, ծնող են ուզում փորձեն հրավիրել եւ մի քանիսն են գնում։ Ես գիտեք ծնողներին երբեք չեմ մեղադրում, չեմ մեղադրում։ Իմի կուզեն կպարեն, կուզեն այնտեղ ես խելագարված բանարել եմ, տեսա որ երկում են այն ինձ ծնողը երկում է, գժվել է, երկում է, խելագարվել է, խենթացրել եք մարդուն, երկում է, գժվել չասեմ, խենթացնել ասեմ, որտեղ չգիտեմ ամեն մարդու մոտ ես այնտեղ ծնողներ եմ տեսել, որն եկել է նզովում է անընդհատ այդ Փաշինյանը ընտանիքին եւ զրուցում ես մարդը, զրուցում ես հետը վաճագանի կողքն է, ասենք մեկը մյուս կողքն է, ասում եմ կյանքում մի նպատակ հիմա ես ունեմ, ապրում եմ միայն նրա համար, իր թակ երեխաներ, միակ զավակն է, որպեսզի նզովեմ այդ ընտանիքին ամեն աստծո օր, եւ հիմա դա է այս մարդուն սփոփանք բերում, այն մյուսը հայոյում է անընդհատ, ես նրանք տեսել եմ, եւ հիմա ես ինչ չես չեմ կարող խափվել, որ ասեմ վայ գիտեք ծնողի հանդեպ մեր հայրենակիցները լավ չեն վարվում, այն դեպքում, որ շատ ուշադիր են, գիտեք, իսկապես ուշադիր են այն ծնողների հանդեպ, որը ճանաչվում է, որ հերոսի մայրը, բոլորը իրենց ծառայությունն են առաջարկում, բոլորը փորձում են ինչ-որ բանով պիտանի լինել եւ արհեստական կերպով վերել ասել, որ ծնողին խանութ տեսնելի զարմանում են, հորը այ քեզ բան, միթե կարելի ես աշճան չսիրել ազգը, հայրենիքը, այսքան սուտ ու կեղծ լինել, լավ է տան մեջ մի առողջ մի կասող չկա, զարմ իսկապես ապշում ես, ինչ ասեմ, բանաստեղծություններով, պոեմներով, պատմվածներով հետագայում երևում է, չէ՞, պատմությունը, ինչպեսին կմնա այս պատմությունը, ինչ էջերում կներկայացվի այս կերպարները հետագայում, ամենաարյունոտ ու ամենախայտառակ էջներից մեկն է մեր պատմության, մեր այս հաղթական արյունը, ասում եմ հաղթական, որովհետև այն պայքարը, որը ծավալեցին մեր զինվորները, մեր քաջերը, դա միայն հաղթականությամբ պիտի պսակվեր, եթե նման խայտառակ դիվանագիտական պարտությունը չլիներ սրանց, երբ իրենք են ասում սաղ աշխարհներ ելել մեր դեմ, ուրեմն այդ ինչքան են ձախողել արտաքին քաղաքականությունը, որ ամբողջ աշխարհին հանել են մեր դեմ, այսինքն այն ինչ իրենք ձախողեցին չկարողացան անել, մնաց զինվորի ուսին, պարոն Հայրիկյանը հետարքի ձևակերպում է գալիս, ասում է քաղաքական ուրեմն պարտությունները, ձախողումները ծանրանում են զինվորի վրա եւ նրա ուրեմն գործնեության մեջ հազարապատվում է, ուրեմն դի հազարապատվի երանդը, որպեսզի կարողանա շփկել դրան։ Եվ այս պատերազմը իհարկե դրա արդյունքն էր, որևէ կերպ սրանց ուղեղը չաշխատեց, որպեսզի կարողանային շրջանցել ի վերջո այս պատերազմը, եւ եթե չի շրջանցվում անգամ կազմակերպել այնպես, որ գոնե այդ քաջերը, ես գիտեք ինչու՞ է նաև իմ զայդույթը, որ լքված է մնում այն քաջը, որը առաջնագծում մարտնչում է, եւ դու չես կարողանում զինամթերքով նրան ապահովել, ça արդեն խայտառակության վերջն է, պատմության մեջ նման բաներ շատ քիչ կգտնեք, որ հսկվող պատերազմը իբր եւ Շուշի Ստեփանակերտից հեռու չէր այդ տեղանքը, ինչ էր որ չկարողացաք, որտեղ տազմակերպիչներ չկային, եւ այդ տղաները, որոնց թիկունքը ազատ էր, հանգիստ կարող էին հետ գային, հետ չեկան, եւ իր ընկերները ասում նրանք լավ հետ չէին գալիս, բայց դուք լավ ձերքիրջը չի տանջում հիմա, որ դուք լքված եք թողել, լավ այդ ինչքան եք լակելու, որ կարենակ ասենք, ասեք ահա սփոփանք գտանք օղու մեջ, խմիչքի մեջ, հաշիշի մեջ, եւ դրանց թիմատիսներին նայեք, մեկը կաշառակերը դառնում, իրաց ազգային հերոս են տվել այդ գեներալին, ու անկարդ հայտարարում են, որ կաշառակեր է նախարար դառած, տանում կալանավորում են, այն մյուսը ինչ որ բաներ է քտնում հատակից հաշիշի հետ կամ չգիտեմ թմբրան յուտերի հետ կապված, ասում եմ սովորությունն է, որ ես մանգալուց հավաքում եմ նման բաներ, այն մյուսը ասում է բաց թողեք Դավիթ Տոնոյանին, չի ասում արդարադատություն, իրենց թիմակիցն է, այսինքն իրենք իրենց դեմքը ցույց են տալիս, իրենք այս պահական գոյանքներ են եկել, են իրենց ավառը անեն, իրենց այս չգիտեմ մեքենաները, բաները օգտագործեն, իրենց պալատները կառուցեն, եւ կարծում եմ լուրջ հանձնախումբ է պետք, որսի կարողանան կազմակերպված ձևով իշխանապահությունը իրականացնեն այնպես, որսի այս անդառնալի կորուստները, որ ունենցանք, դրանից դուրս կարողանան նաեւ հետևողականորեն գտնել եւ պատժել բոլոր այն դավաճաններին, որոնք մեզ հասցրեցին այսօր այս պարտված օրվան, եւ այդ հաղթականությունը ջնջեցին, այդ քաջերի սխրանքներն էլ ջնջեցին, եւ վախենում են որևէ իրական հերոսի անուն տալուց, որտեղ հերոսները կարծես իրենց ճշտամիները լինեն, հերոսներին նաեւ ձերբակալում են, չէ՞,
Հա, մենք տեսանք, որ քանի սեն Արուշի օրինակը մենք նաև տեսանք, որ Արուշ Արուշանյանին փակել էին այն դեպքում, երբ այդ համայնքը սիրով ընտրել էր մարդու, որ կարողանում էր պայքար կազմակերպել, որ կարողանում էր չզիջել իր հայրենի տարածքները, դա իսկապես խայտառակություն է, գիտեք, եւ հիմա այդ երկակի ստանդարտները, որ բանացվում է, երբ իրենց պետք է ասում են, մեր ժողովուրդն է ձայն տվել, իսկ այս դեպքում ժողովուրդ չի արդեն, այդ մարդուն ժողովուրդը ձայն չի տվել։ Այսինքն որևէ բանի մեջ սրանք ճիշտ չեն եւ իրենք այդ ամեն ինչի համար են պատասխանը տալու, եւ ես երբ գա այդ օրը, երբ ուրեմն կարողանան ստանալ իրենց ճիշտ պատասխանը, այն ժամանակ էլ մենք կշրջանցենք այս պարտության էջը եւ կանցնենք դեպի կառուցողականություն, դեպի հաղթականություն, եւ ի վերջո մեր ժողովուրդը իր մեջքը կշտկի եւ կհասկանա սրանք, որ եկել էին իրենց արմատից փոկելու, սրանք, որ եկել էին մեր արժեհամակարգը փոխելու, այսինքն ես նկատի ունեմ այն աստվածայինը, որ մենք ստացել ենք որպես մարդ, դրանից դուրս էին մղում եւ չեն հաջողելու։ Չեն հաջողելու, որտեղ Աստծոց ուժեղ չեն, ինչքան էլ հայտարարում են, չենք հավատում Աստծուն, իսկ այս չարքապատկանների խումբը դա հայտարարել է։ Նա ՆԺԴ է, դրանց համար ֆաշիստ է, Աստված գոյություն չունի, հեքիաթների են ավելի հավատում, դե մենք իրանց համար հետո պիտի հեքիաթներ պատմենք, որ իրենք ուշադիր լսեն այդ։ Երբ դեմ հանդիման հանդիպեք Նիկոլ Փաշինյանին, ինչ հարց կտաք իրեն։ Զինեմ տալու հարց չունեմ ընդհանրապես։ Ես ուղղակի պիտի ասեմ հլակաս, այդ հարցը կտամ, դու հլակաս, այդ հարցը իրեն կտամ։ Ինքը հայտարարում էր, եթե պետք լինի, կյանքս կտամ։ Այդ կյանքը գիտեք քանի անգամ պետք էր ու շրջանցվեց։ Եվ դրանից հետո այդ ընտրությունների ես ապշել էի, երբ դրա տղան գնում էր ինչ-որ խմբուլիկով և հայտարարում էր, պետք լինի, կյանքս կտամ, նույն այդ պոպուլիստ հոշ, նույն այդ բաներն էր, դեմագոգական այդ ձևերը բանացնելով, և ինչ ա ստացվում, այսինքն բա պատերազմ էր, տղա ջան, բա իբր դու էլ ընդեղ էիր, բա ընդեղ էր, էտեղ էր, կյանքի, մայի, այդտեղ էր, որ հայրենիքդ ուզում էր, բացարձակ նվիրում է, է հերիք չի խաբեք, այդքան սուտ, որ ապրում եք, դուք որևէ օրվա համ զգացել եք, երևի այդ աղն էր մի քիչ հետ համ տալիս, այդ էլ ռադարեցիք, որ անհամության մեջ տապակվեք, դա կասեմ, կասեմ դու դեռ կաս։ Նկարահանեցին, ցույց տվեցին, որ Աշոտիկը պատերազմ մասնակցում է, որ հատվածները, որ տարածքները, որ առաջնագծում, որտեղ էր թաքնված։ Կան չէ Facebook-ում։ Հատուկ հրամած սարքելը դժվար է տանան այդ Գորիսի, չգիտեմ, տարածքներում կամ չգիտեմ, մի ազատ տեղ այդ տեսնենք։ Այդ բա ուր էին, բա այդ մյուս զինվորները ինչի հետ չեկան իր այդի հետ եկավ։ Դա չի կարելի, չէ՞ որտեղ կյանքի մայի խնդիրը տանում եք այդտեղից էլ PR կորզում։ Լավ այդքան անհամոթ եք, լավ իսկապես մի տեղ չկա սահմանը, որ հասկանաք, այդտեղ արդեն չի կարելի։ Անսրբությունը այստեղ այնքան մեծ է, չի կարելի, մարդիկ կյանք են տվել։ Ես ընդհանրապես չեմ կարողացել ընդունել նաև այդ կամուֆլյաժով նկարները, չեմ կարողացել նրանց, ովքեր պատերազմի չեն մասնակցել, բայց այդ նկարները, որ այդպես տարածում են մարտական գործողություններից, դուրս չէի կարող, Վաճագանը մի լուսանկար չունի։ Նա այդ մարտական գործողություններից եւ ընկերներին ասում եմ, լավ, մեկը նկարեիք, ասում եմ, չեմ սիրում։ Զզվում էր այդ պահերից, որ ինչ որ մեկը չեր թողում, արդվելել էր։ Չգիտեմ, ամեն մարդ մի տեսակ։ Վերադառնան գրական կյանք, ինչ վիճակում է այսօր։ Պիտի ասեմ, որ էլի ունենք փառք Աստծո, որ կան անուններ, ես ինչքան էլ տեսնում էի, մի սերունդ է գալի, որը օտար քամիներից երերացել էր, որը օտար արժեքները փորձում էր այստեղ ներկայանալի դարձնել, իմիջիալոց նաև շնորհ կունեցող մարդիկ կային դրանց մեջ, բայց հիմա նկատում եմ, որ այո, կան հայրենիքը իրենց մեջ իսկապես կրողներ, ես առաջի անգամ չէ, որ Գոռ Հարությունյանի անունը տալիս եմ, ինչ եմ Գոռի այսպես ասում, որովհետև ինքը կարող է ուրեմն իր տաղանդով, իր ներկայությամբ, իր ոգեղենությամբ թույլ չտալ, որպեսզի այդ օտար քամիները գան եւ ուրեմն այդ ժամանակի գրականության մեջ իր սերունդի, ուրեմն գրականության մեջ փորձեն տիրական դառնալ։ Գոռը դա թույլ չի տալու, ոչ թե ելնելու է ձեռքերով պայքար, իր գրականությամբ, իր ոգեղենությամբ։ Նա ցույց է տալիս, որ արժեքը այնտեղ է, որտեղ իր երկիրն է, իր ազգն է, եւ այդտեղից են դուրս գալի համամարտկային արժեքները։ Եվ էլի անուններ կան, որոնք իսկապես գալիս են Լորիս, Ռաֆը, որին ես բանը համացանցի միջոցով ծանոթացա, շատ հետաքրքիր մտածողություն ունի, երիտասարդ ավելի կամ արա արտազը, որը դասականության այդ չափուկ շրի մեջ,
իր մոտեցումները կարծում եմ հետո ավելի ինքնուրույնություն դեպի կունենա, նկատի ունեմ ձեռագրի իմաստով, տերյանական ազդեցությունները կան, և դա վատ չի, հանճարի ազդեցություն է կրելը, և էլի շատ անուններ կան, և ես ասեմ, որ համացանցը իսկապես նպաստեց, որպիսի ճանաչեմ ես նոր եկածների, ես նկատի ունեմ նոր սերունդը, իհարկե տարիքով գրողներ էլ կային, որոնց ավելի ուշ էլի համացանցի միջոցով ճանաչեցի, և ես հասկացա բիբան, որ հայրենիքը ունի իր նվիրյալները, իր խոսքի մարդիկները ունի, և նրանք միջև վերջ պայքարելու են։ Գիտեք, ես հիմա ուզում եմ անպայման տալ նաև իմ շատ սիրելի Գագիկ Գինոսյանի անունը, դուրս ասեմ ինչի համար, որովհետև այն ինչ ինքը անում է, դա ոչ միայն զինվորն է, մարտիկն է, որ եւ նաև պատերազմական այդ գործողությունների մասնակիցն է եղել նախորդ, եւ այս Գագիկ Գինոսյանը նաև իր պարարվեստով ոգեշնչում, ուրեմն ոգեկոչում է հայկականությունը, մեր միջի եղած ուժն է անընդհատ փորձում պարարվեստի միջոցով դուրս բերել, և դա ասեմ, որ հաջողում է։ Եվ երբ ես անցած տարի նա կարողացավ Օպերայի սրահում հավաքել ուրեմն պարարվեստի սիրահարներին, ես տեսա, թե ինչպես ամբողջ դահլիճը պարեց։ Ես հասկացա, որ Հայաստանը կա լինելու է այդ հաղթական շունչը չի կորչել, ինչքան էլ թրքակայլականները փորձում են խեղտել, ոչնչացնել ազգայինը, միևնույնն է, դա չեն հաջողելու, և իսկապես գալու են այն գործիչները, որոնք ամեն այդ անհատներով են լինում, բայց այդ անհատները նաև կարողանում են հանրության մեջ արթնացնել, ազդակներ են տալիս, և արթնացնում են գենը, որով այո, իրենք դառնում են հայ, իրենք ունեն ինքնություն, և կարող են կանգնել ասել, ես ես եմ, ինքնությունը, ինչպես ասենք Հրանտ Մաթևոսյանը հայտարարեց, և դա գրքի վերնագիր անգամ դարձավ, ինչի համար, որպեսզի մարդը հասկանա, որ ինքնությունից դուրս ինքը անիմաստություն է դառնում, ես ես եմ, դու քո ինքնությունը պիտի կարողանաս չէ՞ քո պատմությամբ գալ, հասնել այս օրը, և նաև ապագային միտված այդ ընթացքը հասկանալ, ընկալել, ոչ թե տանել կործանել ամբողջ այս երիտասարդների խումբը, բանակը, և կազմել փորձես հոխորտալ։ Եվ ես հիմա այս վերջի հայտարարությունը, որ արեց նաով, ասում էր, «Քայլ արա մերժիր Սերժին», մենք հիմա ականատես եղանք, որ ասաց, ինչպես ճշմարտացիորեն նկատել է Սերժ Սարգսյանը, հասկանում եք, սա ինչ է նշանակում, երբ ուրեմն Սերժ Սարգսյանը ասում է «կապիտուլյանտ», սա փաստորեն ընդունեց արդեն, դա, և մեջ բերում է անում, ումը մերժել էր, և հիմա արդեն այն մոլորվածներն էլ հասկացան, որ մերժելով Սերժին ձայն են տվել Սերժի թաշկինակին, սա այսպես է ստացվում, որովհետև մարդը, ով որ մերժելով և ծաղրվելով նրա կողմից գալիս և նման հայտարարություն է անում, արդեն ընդունում է իր պարտությունը, և չեր էլ կարող չընդունել, որովհետև այդ ստի կայսրությունը այդքան երկար տևական ժամանակով պահելն էլ է դժվար, գիտեք, այդ ստերներ են սպառնում, այդ պաշարներն էլ են վերջանում, և ինչքան այս հանրությունը սպասում է մի նոր սուտ, բայց հետո տեսնում է, այդ ումը, որ ասում են բարեկամ, արթնանում ես մի նոր գյուղ է դատարկել, ասում են ես մի նոր հայ է սպանել, ասում են ես մի նոր զինվոր է գերել, այսինքն դա սուտ, խապկանք է։ Եվ եթե էլի եմ ասում, սրանք փորձում են հակակշիր ինչ-որ քաղաքականություն Ռուսաստանի կամ մյուսի միջև, այդպես չեն տանում այդ քաղաքականությունը, այդ քաղաքականությունը ներքին ուժեղությամբ պիտի կարողանաս անել, որ այդ նույն ռուսը, ուկրաինացին էս են, բոլորը քեզ հարգեն, պետք է հարգեն, ստիպես հարգել, ստիպես հարգեն, քո պիտի կայացնես ինքդ քեզ, հիմա եթե տեսնում են այս խաբեությունն աստեղ տիրում, երբ անվանարկում են քո ղեկավարին, եւ սա ծպտուն չի անում, հարկած ծաղրացու են ասում, բայց չէ՞ որ այդ ծաղրը մեզ էլ է գալիս, չէ՞ հարգելին ունա, մենք նույնպես ուզենք-չուզենք կրում ենք դա, հետ չեմ ասում են քաջերը, որոնք կյանք են տվել, միթե նրա համար, որ իրենց առաջնող կոչվածին նման անվանարկումներ լինի, վալա միա ձեռը չխփես, արա ասես հերիք էլա դու, դու ես քո տիրոջ մերն ես, նա գորա միա ձեն անի, որ հա ինչ խաղաղություն, կամ եթե այն ինչ ասած այն մյուսը, ես ծիծաղում եմ, պես լինի ավելի շատ լայն կբացեմ բերանս, եթե խաղաղությունը կամ զինվորի կյանքեր փրկեմ, պատկերացնում եք զինվորի կյանքը ոնց է, կլուբնիկով ու ծիծաղով եք էլ զինվորի կյանք փրկեք, արա ողբամ ես, որ ես օրին եմ ընկել, եկեք ավարտենք հաղորդումը ձեր բանաստեղծությամբ, բարձունքը մերն է։ Գիտեք, ես մի ուրիշ բանաստեղծություն կասեմ, որ ես պատերազմից հետո հարգելին ունեմ գրեցի, և պիտի ասեմ, որ Եռաբլուրում, երբ մեր Դավիթ Ամալյանը իր ընկերների հետ կազմակերպեցին այդ նոր տարվա միջոցառումը, գիշերվա, և ուրախ էի, որ մեր շատ արվեստագետներ այնտեղ էին, որոնք այո, որոշեցին նոր տարվա գիշերը լինել Եռաբլուրում,
եւ իրենց խոսքը հնչեցրեցին եւ բանաստեղծություններ, երգեր, կատարումներ եւ մեր անվանի երաժիշտները Կամո Սարյանյանը, մյուսը բոլորը, այսինքն ես նկատի ունեմ, մենք ունենք մարդիկ, ովքեր կարող էին այո հասկանալ, որ այս այն դեպքն է, որ պիտի լինենք մեր քաջերի կողքին եւ հետո ոչինչ որ մի փոքր ուշ կմիանանք ընտանիքներին։ Ես շրջում եմ եւ տեսնում եմ, որ իմ ընկերներից կային, որ զանգում էին, մեկը թորնիկի հետ էր խոսում, հիմա կգա, հիմա այստեղ տղաներին շնորհավորում եմ ու նոր կգա։ Մի խոսքով, դուք գնացիք տղերք, հայրենիքը մնաց, որդ կարոտն է վազում ձեր թաղերում, հիշողություններն են փլվում ուշակ գնաց, տանիքները ճեղքող անձրևներ են մաղվում, չեր գոցվելու ոչինչ, ձեր մեծ սիրո դիմաց, վրան աստվածային լույսը վերին, դուք գնացիք տղերք, հայրենիքը մնաց, ի՞նչ պալասան տանենք ձեր մայրերին։ Շնորհակալություն։